այն հատկանիշները, որոնք որ պետք է իրագործվի որպես մարդ։ Երիք է? The book has 17 chapters. The first chapter it talks about universe and what is the human's place in a universe. What is the purpose of humans in a universe? The second chapter is the same topic, but from the point of view Bible, like how Bible presents what it means to be a human being and what is our purpose of being on this earth. The second part is from the point of view Bible. Հին եւ նոր կտակարանների ամփոփումն է, հին կտակարանները 48 հին կտակարան կան եւ նոր կտակարանը 27 եւ որոնք գրված են 1600 տարվա ընթացքում այստեղ վերված են այդ տվյալները Facebook-ներ այդ մասին այնտեղից վերցված երրորդ գլուխը նվիրված է Աստվածը օգնում է ումն է օգնում Աստված օգնում է եւ արդեն տալիս է բացատրությունը թե ումն է օգնում Աստված խոսքը նրան մասին է որ ինչպես ես ասեցի որ մենք տիեզերքի մասնիկն ենք եւ տիեզերքը մեզ տվել է այդ բոլոր ունակությունները մենք պետք է կարողանանք ճիշտ օգտագործել այդ ունակությունները եւ Աստված օգնում է նրանց ովքեր կարող են ճիշտ օգտագործել այդ ունակությունները So the third chapter is titled the third one Who God Helps. As we said that universe, we have a special place in the universe, and universe gave us the ability to use it on the earth. And God helps people who is able to present those abilities and use them and utilize them. Չորրորդ գլուխը նվիրված Հիսուս Քրիստոսին։ Այն մարդուն, որ մարդկության պատմության մեջ կատարեց ամենամեծ հեղաշրջումը բարոյականության։ Անօրինականների դարում։ Դա պատահական չէր, դրա ծնունդը օրինական էր, որ պետք է անօրինականների դարում այդպիսի մարդ ծնվեր։ So the fourth chapter is about Jesus Christ, the revolution he brought in the world of chaos. He created a revolution and he showed the way how human being has to live. And it wasn't just suddenly that he was born, especially in that era, that when it's supposed to happen to create a revolution. Հին երրորդ գլուխը հոգևոր հիմնական սկզբունքներ, հոգևոր հավատի հիմնական սկզբունքներ։ Ինչ է սա պարունակում իր մեջ։ Մենք որպես մարդ պարտավոր ենք լավ լինել, բարի լինել, բայց ախր թշնամու նկատմամբ լավ լինելը, թշնամուն սիրելը, դա գերագույն բան է, դա գերագույն պարտանք է մարդ։ Այս գլուխը նվիրված է դրան, թե ինչպես կարելի է բացի մարդկային հատկություններից ունենալ նաև այդպիսի հատկություն։ Սիրո հատկություն, աստվածային սիրո հատկություն։ The fifth chapter is about the basic principles, spiritual basic principles. As a human being, we are kind, and we are kind to people like us. But it takes a lot to be kind to your enemy. And this chapter is about that, about God's love, about to love like a God. So how you can go above and beyond and love your enemy and be different than everyone else. Because as a human being, we have to love. But loving your enemy, it's something that takes special strength to do. Եվ առաջին անգամ այստեղ վերում է հայ ազգի, հայ կնոջը կար ջանմա դեպեր։ Չէ։ Այս է հայ ամուսնու եւ հայ կնոջ հավաքական։ Առաջին անգամ մենք արդեն հայերի մասին ենք խոսում, հայերի առանձնահատկությունների մասին այս բնակավարում, որը բերված է հին հունական փիլիսոփայությունների կողմից։ Տիգրան մեծի մեծահատկությունն են ցույց տալիս։ In this chapter, first time in a book, in chapter 5, it talks about Armenian husbands and Armenian wives. I'm sorry, about faithfulness, about husbands and wives' faithfulness in here, based on Greek philosophy.
and the topic is taken, and it also explains this topic by taking different grades, personal experience in it. Չարության դեմ բարիք Աստվածային գործը։ Ամեն ինչ Being անգամ the ասում են։ good against evil, Չէ՞։ it's a work of God. Being good against evil. Հաջորդ կարճ։ Ինչն է եւ որն է կյանքի նպատակը։ Chapter 6. What is the purpose of life? Ինչն է կյանքի նպատակը։ Ինչու ենք մենք ծնվել։ Ինչու է մեր եզերքը ստեղծել։ Միայն արդյոք սնվելու համար, թե ինչ որ մեկ նպատակ ունի։ Մարդը եզերքի բաղկացուցիչ մասն է եւ յուրաքանչյուր ստեղծված է անհատական ծրագրով։ Okay. This chapter explains why we were born. Every individual is a part of universe, and every individual is born with a purpose, with a plan to realize. Հաջորդ գլուխը մեր օրերի մեծագույն տագնապը։ Chapter 7, the biggest worries of our days. Այստեղ մանրամաս տալիս է այն ինչ որ մենք ցեզ հետ ունենք, մենք ցեզ տեսնում ենք։ It explains everything what we have today. In this chapter, it presents everything that worries us today and we live today with. Եվ իմիջիալոց վերջանում է մեծ ընջիվանով խոսքերով այսիշ դարի ասեմ, որը գրել է 100 տարի սրանից առաջ, բայց այսօր այդ խոսքերը կրկնվեն նույն իրականությունն է։ Ջիվանի այսիշ դարով ասանք։ And this chapter ends with our songwriter Giovanni's words. Where did we get our life? What we got into ourselves. He wrote these lines, what we got ourselves into, he wrote 100 years ago, and it's still actual today. Դժբախտության պատճառները պարզաբանում է այս վերնշված տագնապի պատճառները, ինչու՞ն է բանը, ինչու ենք մենք այսպիսի օրի հասել եւ որն են դժբախտության պատճառները։ So chapter 8 explains pretty much հեռանում ենք մեր հոգեորավատից։ Մարդիկ հեռանում են հոգեորավատից։ Մարդիկ ուներ մի գերագույն պրոբլեմ, բոլոր համայն մարդկությունը։ Բոլոր համայն մարդկությունը մի պրոբլեմ, միայն մի պրոբլեմ։ Կապը եզերքի էներգիայի հետ։ Entire human race has only one problem, that's the connection with universal energy, with the energy from universe. And chapter 8 explains the reasons why today we have all these worries. What are the reasons of today's situation? Եթե մարդը կարողանում է կապնել այդ կոսմոս էներգիայի հետ, նա այնտեղից ստանում է ամեն ինչ եւ նա հասնում է գերագույն նպատակներին։ Մեծ հայտնագործությունները եւ մեծ մարդիկ միայն դրանով են ստացել այդ իրենց էներգիան, կոսմոսից են ստացել։ If there is a connection with universe and any individual who gets that energy from universe, those are the people who reaches the greatest success. Իմաստության գաղտնիքները ավելի խորն է կենտրոնանում այդ պատճառների պարզաբանման մեջ եւ դերված են կոնկրետ օրինակներ հին փիլիսոփաներից սկսած մինչեւ մեր օրվա տվյալները գիտության եւ ինֆորմացիայի տվյալները Chapter 9 is the secrets of the wisdom, and it goes even more detailed and deeply into explaining reasons of the problems and with the examples from all-time philosophy and psychological researches. It explains the reasons of today's problems and what could be done to reach to the resolving those problems. Շատ հետաքրքիր գլուխները այստեղ առանձնացված են, բանդարկյալ բժիշկին տեղադոպսերը եւ այլն եւ այլն։ There are separate examples, each part of this chapter, there are separate examples from the real life stories. Սրանից հետևող կարես է նույնպես մի կարևոր գլուխ, ինչպես ուղղել դիմացինի սխալը։ Chapter 9 is followed by chapter 10, which is titled as How to Correct the Mistakes of person next to you. Որն է սկզբունքային մոտեցումը, որն է սկզբունքային մոտեցումը, ինչպես ուղղել։ Կան 3 ուղղություններ այդ, 3 ուղղություններ այստեղ բացատրված են։ There are 3 ways to correct the mistakes of person next to you, and all those 3 ways I explained in here. Ինչպես։ Մեր ուղղություն